Վաճագան Գ բարեպաշտ Թակավորել է Արցախում եւ Ուտիքում 480-ական թվականներից մինչեւ 510 թվականը։ Վաճագան Գ բարեպաշտը Արցախ Ուտիքի հայկական իշխանապետությունը հրճակել է թակավորություն։ Վաճե թակավորի եղբորորդին էր։ Նրա թակավորությունն իր մեջ ներառնում էր մեծ հայքի Արցախ եւ Ուտիք նահանգները, նաեւ Կամբեջան գավառը։ Թակավորանիստ է դարձրել իր հիմնադրած գյուտական ավանը Տրտու գետի ափին։ Մշակութաշահ գործունեություն է ծավալել երկրամասում։ Կառուցել է տարվա օրերի թվով եկեղեցիներ ու դպրոցներ։ Մահացել է Սյունիքում, թաղվել է Արցախում իր կառուցած ջրվշտիկ վանքում։ Վաճագան Գ բարեպաշտի գործունեությունն է պատկերել Ղազարոս Աղայանը իր Անահիտ հեքիաթում։ Արցախի Մարտակերտի շրջանի Թալիշ գյուղի մոտ Տրտու գետի ափին կա մի տեղամաս, որ կոչվում է Դյուտք։ Հիմա սա հնավայր է։ 5-րդ դարի վերջին Վաճագան բարեպաշտ թագավորը հենց այս տարածքում է հիմնել իր գյուտական մայրաքաղաքը։ Գյուտական է կոչվել այն պատճառով, որ քաղաքը հիմնարկելու ժամանակ նրա հիմնապատերի փոսերում դրել են սրբերի նշխար ոսկորներ։ Գյուտ նշանակում է գտնված բան, տվյալ դեպքում քրիստոնեական սրբերի ոսկորներ, որից էլ գյուտական անունը։ Դա պատահական անվանակոչում չէր, այլ քրիստոնեության ու հեթանոսության հակամարտության արտահայտություն։ Քրիստոնյա Վաճագան բարեպաշտ թագավորը, պայքարելով հեթանոսական սովորությունների դեմ, քրիստոնեաշունչ անուն է տալիս իր նորաստեղծ մայրաքաղաքին։ Վաճագանն այստեղ դպրոց է բացել հեթանոս քրմերի երեխաներին քրիստոնեական ոգի ներարկելու համար, որտեղ դասավանդում էր նաև անձամբ ինքը թագավորը։ Վաճագան բարեպաշտ թագավորը թաղվել է ջրվշտիկի վանքում։ Համամ Արևելցի Հայոց արևելից կողմանց թագավոր 9-րդ դարի 2-րդ կեսում Համամ արևելցու թագավորությունն ընդգրկել է Վաճագան բարեպաշտի թագավորության ամբողջ տարածքը՝ Արցախը, Ուտիքը եւ Կամբեջանը։ 856-ից 865 թվականներին գրել է հարցմունք ու պատասխանիքը։ Նա է շարադրել Համամ ծայրակապով ակրոստիկոսով պարականոն շարականը, կարգավորել է հայկական եկեղեցական ժամերգությունը, մատենագիր է, քերական, մեկնիչ։ Արցախի Տիգրանակերտ քաղաքի ավերակներում հայտնաբերվել է 881 թվականին կանգնեցված մի խաչարձան, որի վրա քանդակված է Համամ բառը։ Համամ արևելցին իր կնոջ հետ թաղվել է Արցախի Ավետարանոց գյուղում։ Մի անգամ Հայոց արևելից կողմանց թագավոր Համամ արևելցին շրջագայում է իր տերության բոլոր 400 գյուղերը և պարզում, որ 27 գյուղում ոչ մի տառաճանաչ մարդ չկա։ Իր զորաբանակից նա ընտրում է 27 գրաճանաչ և մշտական բնակության ուղարկում այդ գյուղերը։ «Տեր արքա», ասում է 27 զորականներից մեկը, «մենք զորական ենք, ինչու ես մեզ դպիրի գործ հանձնարարում»։ Մեզ համար հիմա առաջնայինը բոլոր հայկական գյուղերում գրաճանաչ մարդ ունենալն է։ Ես ձեզ գրաճանաչության մարտադաշտ եմ ուղարկում, որ պակաս կարևոր չէ, քան ռազմադաշտը։ Բագրատունիների գահատոմ Աշոտ Ա. Մեծ Բագրատունի թագավորել է 885-ից 890 թվերին։ Աշոտ Ա. Մեծը Հայոց Բագրատունի արքայատան հիմնադիրն է, Սմբատ Բագրատունու որդին է։ 853 թվականին դարձել է Հայոց սպարապետ, 885-ին հրճակվել Հայոց թագավոր։ Նրա գահակալումը ճանաչել են արաբական խալիֆայությունն ու բյուզանդական կայսրությունը։ Թաղվել է իր գահանիստ Բագարանում։ Աշոտ առաջին Մեծ Բագրատունի արքան մի քաջ թիկնապահ զորական ուներ, որը ժամանակին դպիր է եղել և մարգարտաշար ձեռագիր ուներ։ Աշոտ էր նաև այս զորականի անունը։ Մի օր թագավորը նրան ասում է. «Լսիր, Աշոտ զորական, ես զորացրում եմ քեզ»։ «Ինչու, տեր արքա,
Միթե ես վախկոտություն եմ ցուցաբերել։ Չէ, ինչ ես ասում։ Ամենքը գիտեն, որ դու քաջ ես, բայց ես ուզում եմ, որ դու մի կողմ դնես քո զենքերը եւ գրիչն առնես ձեռքդ։ Ինչու՞, Տեր արքա։ Քեսպես հմտավարժ գրիչներ ծնվում են 10 տարին մեկ։ Ինչու՞ թողնել, որ մի պատահական net գա ու կփչի քեզ։ Ոսկին սնդուկի մեջ են դնում եւ ոչ թե սեղանի վրա պահում։ Ընտիր ձեռագիրը մեզ համար հոգևոր ոսկի է։ Մենք անվանակից եզակիներ ենք։ Ես Աշոտ արքան եմ, դու Աշոտ գրիչ եմ։ Ես իմ գործը պիտի անեմ, դու քոնը։ Սմբատ Ա. Բագրատունի թագավորել է 890-ից 914 թվերին։ Հայոց թագավոր Սմբատ Ա. Բագրատունին հաջորդել է հորը Աշոտ առաջին Բագրատունուն։ Թագավոր է օծվել Շիրակավանում, ճանաչել է ստեղծել հայոց զորեղ տերություն։ Նրա թագավորության տարիներին Հայաստանը բավական մեծ երկիր էր դարձել, որի սահմաններն արևելքում հասնում էին Շամքորին, արևմուտքում Սև ծովին, հյուսիսում Ալանած դռանը, հարավում հյուսիսային Միջագետքին։ Նա հայոց արքայանիստը Բագարանից տեղափոխել է Շիրակավան։ 910 թվականին Նիկ Գավառի ձկնավաճառի ճակատամարտում հայոց բանակի պարտությունից հետո Սմբատն ամրացել է Կապույտ Բերդում, ապա երկիրը հետագա ավերածություններից փրկելու նպատակով հանձնվել է արաբ կուսակալ Յուսուֆին։ Վերջինս դրժել է հայոց արքայի անձը անվտանգ պահելու իր խոստումը, նրան շղթայակապ տեղափոխել Դվին, խոշտանգել նրան և մարմինը կախել Դվինի հրապարակում։ Մի անգամ Սմբատ առաջին Բագրատունի թագավորին հարցրին. «Մարդ կյանքում ամենից շատ ում խորհուրդներով պիտի առաջնորդվի»։ Եվ արքան պատասխանեց. «Ինչև 15 տարեկանը պիտի լսել խնամակալին, ինչև 30-ը իմաստուններին, հետո ինքդ քեզ»։ Միայն մայրական խորհուրդն է, որ մարդ պարտավոր է անցալ ծննդյան օրից ինչև մահ։ Աշոտ Բ. Երկաթ Բագրատունի թագավորել է 914-ից 929 թվերին։ Աշոտ Բ. Երկաթը Սմբատ Բագրատունու որդին է։ Պատմիչ Ստեփանոս Տարոնեցու վկայությամբ Երկաթ մականունն է ստացել կռիվներում ցուցաբերած խիզախության ու տոկունության համար։ Փայլուն հաղթանակ է տարել 925 թվականի Սևանի ճակատամարտում։ Վերականգնել է Հայաստանի անկախությունը և կոչվել Շահնշահ հայոց և վրաց։ Մի անգամ Աշոտ Երկաթ թագավորը հյուր էր գնացել Գեղարքունիքի Ծովաբակ գյուղում ապրող իր հին թիկնապահ զինվորի տուն։ Տեսնելով զինավառ արքային տան բակում խաղացող զինվորի թոռը, մի թմբլիկ աղջնակ սկսեց լաց լինել։ Տնեցիներն ինչ արին չարին, երեխան լացը չկտրեց։ Եվ հանկարծ ոչ այս է, ոչ այն, սկսեց արտասվել նաև արքան։ Դա զարմացրեց զինվորի տան բակում հավաքվածներին։ Հենց որ թագավորն սկսեց լալ, աղջնակը կտրեց իր լացը։ Հետո թագավորն ու երեխան նայեցին իրար ու սկսեցին ծիծաղել։ «Տեր արքա», ասացին զինվորը, «ես ամենքին ասում եմ, որ դու փխրուն սիրտ ունես, չէին հավատում ինձ. ամենքը կարծում են, թե քանի որ դու Երկաթ մականունն ունես, ուրեմն Երկաթի պես պինդ սիրտ ունես, և հազիվ թե կյանքում մի կաթիլ արտասուք լինես թափած. Ինչ լավ է, որ իրենց աչքով տեսան»։ «Ինչ տեսան»՝ հարցրեց արքան։ «Որ դու մարդ ես և ոչ թե Երկաթ»՝ պատասխանեց նախկին զինվորը։ Աբաս Բագրատունի թագավորել է 929-ից 953 թվերին։ Հայոց թագավոր Աբաս Բագրատունին Սմբատ առաջինի կրտսեր որդին է։ Հաջորդել է ավակ եղբորը Աշոտ Բ. Երկաթին, կոչվել Շահնշահ հայոց և վրաց։ Գահակալումից առաջ եղել է հայոց սպարապետ։ Սպարապետանիստ Կարս Բերդաքաղաքը դարձրել է արքայանիստ։ Աբաս Բագրատունու նախաձեռնությամբ հայոց կաթողիկոսի աթորանիստը Աղթամարից փոխադրվել է Արգինա։ Մի անգամ Աբաս Բագրատունի թագավորը, մտաբերելով իր հին ծանոթ Գուսանին, որի սրտապարար երգը շատ անգամ է հիացրել իրեն, հրավիրում է Արքունիք։
Հուսանը գալիս է, կանգնում արքայի դեմ, շփոթվում ու սկսում արտասվել. «Քեզ ինչ պատահեց, մարդ, ինչու ես արտասվում»։ «Երկիր, ես քեզ կանչել եմ քո հրաշք ձայնը լսելու համար», ասում է արքան։ «Տեր արքա, ես այլևս երգել չեմ կարող, կտրվել է ձայնս»։ «Բայց դրա համար արտասվել պետք չէ, վերցրու այս ոսկիները եւ հոգա հոգսերդ»։ «Չեմ ուզում արքա, ես չեմ կարող ձրի վարձատրություն ստանալ»։ «Դու ձրի չես ստանում, դու ստանում ես քո առաջվա երկերի համար»։ «Լավ երկի համար գուսանը պիտի վարձատրվի մինչև իր կյանքի վերջը, եւ այն ժամանակ, երբ հնչեղ ձայն է ունենում, եւ այն ժամանակ, երբ նրա ձայնը կտրվում է»,  ասում է Աբաս Բագրատունին եւ ոսկիները հանձնում գուսանին։ Աշոտ Գ. Ողորմած թագավորել է 953-ից 977 թվերին։ Հայոց թագավոր Աշոտ Գ. Ողորմածը հաջորդել է հորը Աբաս Բագրատունուն, կատարելագործել է տերությունը կառավարելու համակարգը։ 958 թվականից որդուն Սմբատ Բ.-ին կարգել է գահակից, 961 թվականին Հայաստանի քաղաքամայրը հրճակել Անին և արքունիքը Կարսից փոխադրել այնտեղ, աչքի է ընկել իր շինարարական գործունեությամբ։ Մի անգամ մայիսին Անիում ընկուզաչափ կարկուտ տեղաց և քարուքան դարեց ծաղկոցաձոր թաղամասում ապրող մի քանի գործավորների տներ։ Կարկտահարված տների բնակիչները, մեծ ու փոքր, 100-ից ավելի մարդ գիշերը մնացին բաց երկնքի տակ։ Առավոտյան Աշոտ Բագրատունի թագավորը մի քանի արքունականների հետ եկավ ծաղկոցաձոր և իր աչքով տեսնելով ամեն բան, հրաման տվեց անօթևան մնացած բոլոր մարդկանց տեղավորել արքունի կացարաններում։ «Դուք այստեղ կմնաք և արքունի խոհանոցի բարիկներից կօգտվեք այնքան ժամանակ, մինչև կնորոգվեն ձեր քանդված տները»,  ասաց արքան։ Ասում են, այս դեպքից հետո անեցիներն իրենց արքային կնքեցին Ողորմած մականունով և կոչեցին Աշոտ Ողորմած։ Սմբատ Բ. Տիեզերակալ Բագրատունի թագավորել է 977-ից 989 թվերին։ Հայոց թագավոր Սմբատ Տիեզերակալ Բագրատունին 958 թվականից դարձել էր հոր Աշոտ Գ. Ողորմածի գահակիցը։ Զբաղվել է շինարարական գործունեությամբ, կառուցապատել քաղաքամայր Անին։ Նրա անունով Անիի հզոր պարիսպները կոչվել են Սմբատաշեն։ Նա է Անիում հիմնել հայոց ճարտարապետական հրաշալիքներից մեկը՝ Մայր տաճարը։ Հայոց կաթողիկոսարանը Արգինայից տեղափոխել է Անի և հարցրեց իմաստունն իմաստունին. «Աշոտ Ողորմածի որդի Սմբատ Բագրատունի թագավորը ինչի համար է տիեզերակալ մականուն նստացել, չէ՞ որ ոչ ինքն էր աշխարակալ մեծություն, ոչ էլ նրա օրոք Հայաստանն էր դարձել տիեզերական տերություն»։ Եվ պատասխանեց իմաստունն իմաստունին. «Նրան աշխարակալ են կոչել կառուցումների համար. զորեղներ կան, որոնք զենքով կարող են աշխարի կեսը նվաճել և աշխարակալ կոչվել, զորեղներ էլ կան, որոնք հանճարակերտ կառուցումներով շինարար երևելիների մեջ տիեզերակալ են կոչվում. Սմբատը շինարար տիեզերակալներից է»։ Գագիկ Ա. Բագրատունի թագավորել է 989-ից 1020 թվերին։ Հայոց թագավոր Գագիկ Ա. Բագրատունին հաջորդել է եղբորը Սմբատ Բ. Բագրատունուն, կրել շահնշահ Հայոց և վրաց Տիտղոսը։ Հայոց արքունի զորքերի մարսպետական գնդի զորականների թիվը հասցրել է 100,000-ի։ Նրա գերիշխանության տակ են եղել Լոռու, Կարսի և Սյունիքի հայկական թագավորությունները։ Անիի պեղումների ժամանակ հայտնաբերվել է Գագիկ Ա. Բագրատունու 226 մետր բարձրությամբ անդրին։ Մեր թվականության առաջին հազարամյակը վերջանալու վրա էր։ Քաղաքամայր Անին բուրըն հուզումների մեջ էր։ Լուրեր էին պտտվում, թե հազարամյակը լրանալուն պես պիտի կործանվի աշխարը, թե եկել է մարդկության վերջը։ Հուսահատությունից ոմանք իրենց հարբեցողության էին տվել, ոմանք էլ վատնում էին իրենց ունեցած կարողությունները։
բոլորը աղքատ թե հարուստ խուճապի էին մատնվել։ Ահա այդ ծանր ժամանակներում անեցիներին ոգեկոչեցին Գագիկ թագավորը, նրա կինը, դժխո Կատրանիդեն, արքունի ճարտարապետ Տրթատը։ Շուտով քաղաքամայրը նոր ալեկոծում ապրեց։ Խոսում էին այն մասին, որ Աստծուն է հասել հայոց աղոթքը և Տեր Արարիչը ասել է, թե ինքը չի կործանի հայոց աշխարը, եթե հայերը իրենց արարչագործությամբ կառուցողական հանճարով հիացմունք պատճառեն երկնայինին։ Եվ Անին սկսեց շենանալ։ Քաղաքի այս ու այն կողմում վեր բարձրացան շքեղ տաճարներ։ Դրանք մի-մի հրաշալիք էին։ Տրթատի հանճարեղ կանխագծումներով վեր էին հառնում անձեռակերտ կառույցներ։ Անին տեսնող օտարերկրացիները, վերադառնալով իրենց երկրները, ասում էին ամենքին, որ Բագրատունիների մայրաքաղաքում ճարտարապետական ավելի շատ հրաշալիքներ կան, քան Եվրոպայի բոլոր քաղաքներում միասին վերցրած։ Անիում մարմնավորված հայի կառուցողական ոգին հաղթեց երկյուղին, հաղթեց սնոտիապաշտությանը։ Հովանես Սմբատ Բագրատունի թագավորել է 1020-ից 1041 թվականներին։ Հայոց թագավոր Հովանես Սմբատ Բագրատունին Գագիկ առաջին Բագրատունու ավակ որդին է։ Հոր մահից հետո Հովանես Սմբատը իր կրտսեր եղբոր Աշոտի հետ կիսել է հայրական թագավորությունը։ Նրա իշխանության տակ են անցել Անի Շիրակը, Այրարատը, Աշոցք և Տավուշ գավառները, Ամբերդ, Կայան և Կայծոն Բերթերը։ 1022 թվականին Հովանես Սմբատի անունից հայոց կաթողիկոս Պետրոս Գետադարձը պայմանագիր է կնքում Բյուզանդիայի Վասիլ II կայսեր հետ, որի համաձայն Հովանես Սմբատի մահից հետո Անիի թագավորությունն անցնելու էր Բյուզանդիային։ Այդ դավաճանության պատճառով հետագայում կործանվել է Բագրատունիների հայկական թագավորությունը։ Մեր ժամանակների հեռավորությունից դժվար է ասել, թե Հովանես Սմբատն ինչ է պատվիրել Պետրոս Գետադարձ հայրապետին և հայրապետն ինքն ինչու է այդպիսի պայմանագիր կնքել։ Ո՞վ է մեղավոր, միայն Հովանես Սմբատը, Պետրոս Գետադարձը, թե երկուսը միասին։ Եվ այն ու ամենայնիվ այդ պայմանագրից դժգոհ է եղել ինքը Հովանես Սմբատը, որի համար նա Պետրոս Գետադարձի փոխարեն հայոց կաթողիկոս է կարգել Սանահինի ուսուցչապետ Դիոսկորոսին։ Հետագայում Հովանես Սմբատը վերականգնում է Պետրոս Գետադարձի կաթողիկոսական իրավունքները։ 1032 թվականին Հովանես Սմբատն ամուսնանում է Բյուզանդիայի Ռոմանոս Արգիրոս կայսրի եղբոր Դստեր հետ։ Հովանես Սմբատ Բագրատունի թագավորը ամեն գիշեր երազ էր տեսնում և ընկնում նույն տեսլարանի մեջ։ Մեկը մի հսկա մագաղաթյա թղթով ծեծում էր արքային և անվերջ կրկնում. «Դու այս հետքարով Անին վաճառեցիր բյուզանդացիներին, դե արքես, դե արքես»։ Հովանես Սմբատը ճչում էր, արթնանում, երկար ժամանակ մնում արթուն, բայց հենց որ նորից էր քնում, կրկնվում էր նույն երազը։ Արքան զանազան ըմպելիքներ խմեց, դեղաբույսեր ծամեց, բարձի տակ հուռուտներ դրեց, բայց չկարողացավ ազատվել իրեն հոգեպես հյուծող երազային տեսլարանից։ Մի օր նա դիմեց Անիի ամենամեծ իմաստուն Գրիգոր Մագիստրոս Պահլավունուն և ասաց. «Երազի մշտական կրկնությունն ինչի նշան է»։ «Ճշմարտությունը հաստատելու»,  պատասխանեց իմաստունը։ Այդ պատասխանից Հովանես Սմբատ Բագրատունու հոգին ավելի մռայլվեց։ Աշոտ Դ. Բագրատունի թագավորել է 1020-ից 1041 թվերին։ Հայոց թագավոր Աշոտ Դ. Բագրատունին հաջորդել է հորը Գագիկ առաջինին, որն իր իշխանությունը կտակել է երկու որդիներին՝ Հովանես Սմբատին և Աշոտ Դ.-ին։ Եղբոր հետ գահակալական պայքար է մղել և ի վերջո ճանաչվել հայոց թագավոր Հայաստանի այն մասում, որը Շիրակից ու Այրարատից դուրս էր, թաղվել է Անիում, Բագրատունիների արքայական դամբարանում։ Աշոտ Դ. Բագրատունի թագավորը մինչև կյանքի վերջը չկարողացավ հաշտվել եղբոր Հովանես Սմբատ թագավորի հետ։ Մի անգամ նա դիմեց իմաստասեր Գրիգոր Մագիստրոս Պահլավունուն և ասաց.
Քո կարծիքով գշտության համար ո՞վ է մեղավոր, ես թե եղբայրս։ Ոչ դու, ոչ էլ եղբայրդ։ Մեղավորը երկուսիդ հայրական թագն է, պատասխանեցի մաստասերը։ Ես ուզում եմ, որ դու ասես, թե այդ թագն իրավամբ ում գլխին պիտի լինի։ Մի այլ մեկի գլխին։ Մենք երկուսով մի մեկ չարժենք։ Գարժենայիք, եթե մեկ դառնաք, բայց դուք մեկ դառնալ չեք կարող, ասաց Գրիգոր Մագիստրոս Պահլավունին։ Գագիկ Բ. Բագրատունի թագավորել է 1042-ից 45 թվերին։ Հայոց թագավոր Գագիկ Բ. Բագրատունին Աշոտ Դեի որդին է։ Գահ է բարձրացել 18 տարեկանում։ Բյուզանդիան ամեն ինչ անում էր Բագրատունիների հայկական թագավորությունը վերացնելու համար և փորձում էր գրավել Անի մայրաքաղաքը։ Հայկական զորքը սպարապետ Վահրամ Պահլավունու գլխավորությամբ հերոսական մարտեր էր մղում թշնամու դեմ։ Չկարողանալով Անին գրավել ռազմական ուժով, Բյուզանդիայի Մոնոմաքոս կայսրը բանակցելու պատրվակով Կոստանդնուպոլիսը հրավիրում պատանի արքա Գագիկին և նենգաբար գահազրկում նրան։ 1045 թվականին Բյուզանդիայի զորքերը խուժում են Անի և կործանում Բագրատունիների թագավորությունը։ Բյուզանդացիները Գագիկ Բ. Բագրատունուն սպանել են 1079 թվականին։ Ձայնագրող օպերատոր Վահան Նահապետյան, կարդաց Սամվել Ղազարյանը։